Ողջույն, այսօր ձեզ ներկայացնում եմ տապակած սմբուկով հրաշալի աղցանի մի բաղադրատոմս, որը ստացվում է անչափ համեղ եւ հագեցնող։ Աղցանը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է 700-ից 800 գրամ սմբուկ, 1 պղպեղ, ազատ քեղ, 400 գրամ խաշած հավի կրծքամիս, 2-ից 3 ատամիկ սխտոր։ Համեմունքներից մեզ անհրաժեշտ է աղ, սև պղպեղ, աղացած համեմի սերմ, ինչպես նաև 2 ճաշի գթալ թթվասեր կամ մայոնեզ եւ ձեթ տապակելու համար։ Շերտ կեղևազատում ենք սմբուկները, այսպես սմբուկները տապակելուց հետո ավելի գեղեցիկ տեսք են ունենում, այնուհետև կտրատում ենք 3-ից 4 մմ հաստությամբ։ Սմբուկների շերտերի վրա աղ ենք ցանում եւ թողնում ենք 5-ից 10 րոպե, որպեսզի ավելորդ հեղուկը եւ դառնությունը դուրս գա։ Այդ ընթացքում կնախապատրաստենք մնացած բաղադրիչները։ Մանր կտրատում ենք մի փոքր փունջ ազատ քեղ։ Մեկնաբանությունների բաժնում հաճախ հարցնում եք, թե որ կանաչինի ազատ քեղը եւ ինչպես են այլ կերպ անվանում։ Ազատ քեղը դա նույն մաղադանոսն է, իսկ հայերեն տարբերակը ազատ քեղն է։ Հեռացնում ենք 1 պղպեղի սերմնատուփը եւ որքան հնարավոր է բարակ կտրատում ենք։ Թարմ պղպեղը այս աղցանին յուրահատուկ համ եւ թարմություն է հաղորդում։ Բզկտում ենք նաեւ նախապես աղաջրի մեջ խաշած հավի կրծքամիսը։ Հավի կրծքամսով աղցանները, որպեսզի համեղ ստացվեն եւ հավի սուր հոտ չունենան, միսը պետք է խաշել ճիշտ ձևով։ Մսի վրա լցնում ենք սառը ջուր եւ դնում ենք կրակին։ Երբ սկսի եռալ, եփում ենք ընդամենը 5 րոպե, այնուհետև թափում ենք ջուրը, լվանում ենք միսը եւ այս անգամ մսի վրա լցնում ենք եռման ջուր։ Եփում ենք մինչեւ պատրաստ լինելը։ Սմբուկի շերտերը խոհանոցային անձեռոցիկներով չորացնելուց հետո երկու կողմից տապակում ենք ձեթի մեջ։ Սմբուկը տապակելուց հետո կրկին դնում ենք խոհանոցային անձեռոցիկների վրա, որպեսզի ավելորդ ձեթը դուրս գա, այնուհետև կտրատում ենք այնպես, ինչպես ցույց է տրված տեսանյութի մեջ։ Տապակած սմբուկով այս աղցանը այնքան համեղ է, որ մեկ անգամ պատրաստելուց հետո այս բաղադրատոմսին վերադառնալու եք շատ անգամներ։ Հարգելիներս, եթե առաջին անգամ եք միացել հայկական խոհանոց ալիքին, խնդրում եմ բաժանորդագրվեք եւ սեղմեք զանգակ կոճակը, որպեսզի բաց չթողնեք հայկական խոհանոցի համեղ բաղադրատոմսերը։ Սմբուկ ավելացնում ենք մնացած բաղադրիչների վրա, ավելացնում ենք նաեւ 2-ից 3 ատամիկ սխտոր։ Կավելացնենք նաեւ աղ, աղացած համեմի սերմ եւ սև պղպեղ ըստ ճաշակի եւ վերջում 2 ճաշի գթալ թթվասեր կամ մայոնեզ։ Աղցանը մի լավ խառնում ենք եւ կարելի է արդեն անմիջապես մատուցել։ Տապակած սմբուկով եւ հավի կրծքամսով աղցանը ստացվել է անչափ համեղ եւ հագեցնող։ Դե ինչ բարեկամներ, այսօր էլ այսքանը։ Պատրաստեք սիրով, սնվեք առողջ եւ եղեք առողջ։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։